Ամեն ինչ պետք է չափ ու սահման ունենա։ 2018 թվականի խորհրդանական ընտրություններից հետո ընդդիմադիր որոշ ուժերը եւ շրջանակներ սկսեցին հաթաթա տալ իշխանություններին եւ նրանց սատարողներին, թե բա ձեզ քիչ է մնացել, շուտով հեռացնելու ենք ձեզ իշխանությունից եւ այդ ժամանակը տեսնեք։ Իհարկե, այդ հաթաթաների հրետերաբանությունը ինտենսիվությունը ուժգնացավ կորոնավիրուսի համաճարակի ներթափանցման ժամանակահատվածում եւ հասավ իր գագաթնակետին հետպատերազմյան ժամանակաշրջանում։ Երկրում եղան արտահերտ ընտրություններ եւ իրենք պարտվեցին, իսկ գործող իշխանությունները վստահ հաղթանակ տարան, կրկին անգամ արժանանալով ժողովրդի վստահությանը եւ դրանով քաղաքական ճգնաժամը Հայաստանում հաղթահարվեց ու ամեն բան ընկավ իր տեղը։ Վերջին օրերին կրկին որոշ ընդդիմադիրների կողմից հնչում են նմանատիպ հաթաթաներ, թե բա ձեր հաղթանակով չխապնվեք, ձեզ քիչ է մնացել և նմանատիպ այլ զառանցանքներ։ Այդ մարդկանց մի բան եմ ուզում ասել. Լավ, դուք այդքանից հետո իրոք չեք հասկանում, որ ձեզ մեր երկրում շան տեղ դնող չկա, չի էլ եղել և վստահաբար չի էլ լինելու։ Ձեր ասածներին ոչ ոք լուրջ չի վերաբերվում, մարդիկ չեն ուզում տեսնել ձեր երեսը, լսել ձեր ձայնը, կարդալ ձեր մեջբերումները։ Լավ, ինչքան կարելի է իրականությունից կտրված ապրել, դուք հո մազոխիստ չեք, գնացեք ձեզ համար ուրիշ զբաղմունք գտեք։ Աշխարհի բոլոր երկրների ղեկավարներն էլ իրենց պաշտոնավարման ժամանակաշրջանում ենթարկվում են տարաբնույթ քննադատությունների և դա նորմալ է։ Դա նորմալ է նաև մեր երկրի պարագայում։ Պարզապես այստեղ խնդիրն այլ է։ Բոլորը պետք է հասկանան, գիտակցեն և ընդունեն, որ Նիկոլ Փաշինյանը ՀՀ վարչապետն է, մեր երկրի ղեկավարը։ Որքան էլ որ դա ուզեն կամ չուզեն, նրա քննադատները դա իրողություն է, գրանցված փաստ է և դրա հետ պետք է հաշվի նստեն բոլորը։ Գոյություն ունի քննադատության մի սահման, որը հատելու դեպքում դա անձի կամ պաշտոնյայի քննադատությունից վերածվում է անարգանքի սեփական երկրի և ժողովրդի նկատմամբ։ Ցավոք այսօր մեր ընդդիմադիր դաշտի մեծամասնությունը և հատկապես խորհրդանական ընդդիմությունը դա չի գիտակցում, կամ էլ գիտակցաբար է գնում դրան, ինչը ավելի վատ է։ Այն, որ որոշ ընդդիմադիր ուժեր չեն առաջնորդվում պետության և ժողովրդի շահերով, կարծում եմ գաղտնի չէ, բայց խորհրդարանում հայտնվելու և ԱԺՄ մաս կազմելուց հետո ենթադրվում էր, որ գոնե բացահայտ չեն զբաղվի հակապետական գործնությամբ և գոնե ձևական կպահեն քաղաքականության մեջ ընդունված նորմերը, բայց ստացվում է, որ նրանք դրան էլ ընդունակ չեն։ Վերջում ավելացնեմ, որ ցանկացած ոք պետության ղեկավարի մասին խոսելիս, նույնիսկ քննադատելիս, պետք է շատ զգույշ լինի իր արտահայտությունների և բառապաշարի մեջ, քանի որ անկախ ամեն ինչից, անկախ քաղաքական հայացքներից մարդիկ պետք է հասկանան, որ խոսում են երկրի ղեկավարի մասին։ Պետական ինստիտուտների նկատմամբ ցանկացած անարգանքի փորձ, ցանկացած ոտնձգություն պետք է պատժվի օրենքի ողջ խստությամբ։ Շավարժ Սողոմոնյան։